Ինչու է նյարդային Փաշինյանը արագունից դուրս է գալիս հարձակվում մարդկանց վրա, ինչու հատկապես կանանց վրա։ Կհիշեք, բժիշկ կնոջ թևից քաշում էր, մետրոյում արցախցի կնոջ վրա մատ էր թափ տալիս։ Արդյոք հայ տղամարդուն ղեկավարին հարիր է կնոջ հետ այդպես խոսելը։ Ոյ, դա սարսափելի է, գիտեք, կաթ ուտելուց էլ է գալիս, էլի, ամեն մարդ դրան ընդունակ չի։ Հասկանում եք, հայ մարդու բանը, էլի, այն կանանց հետ ոնց է խոսում, այդ ճղճղոցը, մարդիկ ասում են դրա ձենը արդեն մարդկանց հունից հանում է, էլի։ Դա ղեկավարի պահվածք չի, այտենց բան պատմության մեջ չկա։ Ծաղրածու է մեզ ղեկավարում, կներեք, էլի, ծաղրածուն ո՞րն է, ծաղրածուները թագավորների վաղ իմաստուն մարդիկ են եղել, սա ընդհանրապես, գիտեք ինչ, նույնիսկ բառեր չկա մեր լեզվով բան անելու, բնութագրելու, էլի։ Ընդհանրապես ղեկավարը, այնքան ինքը թեկուզ եւ ես եմ բանվոր, ինքը չի իջնի մակարդակին, ինքը իր մակարդակը պիտի պահի։ Գոռում, ինչ է գոռում։ Իմ գնահատականը դե սազական չի։ Էն կնոջն էլ եմ տեսի, իմ որդին էլ եմ տեսի, ծերին էլ եմ տեսի։ Ասում է, ախպեր, լավ լսի, իմ երեխես մեռել է, ես երեխիս ես ուզում, դու ինչ ես ասում։ Այդ մարդն ասում է, ավարտի։ Էլ ասում է, լսի, ես իմ երեխին եմ ուզում, ես արդեն մեռնելու պահն է, իմ երեխին ուզեմ տեսնեմ, մեռնեմ, դու ինչ ես ասում։ Այդ մարդ ասում է, ավարտի։ Որպես իշխանավոր այդպես հարիր չի։